Abushimega bidialas yete chaskanas vor amerigam yatsal nahantnere haygagani pari luis Pari Luis Sener Arten Zezvetsa as Merkauti mechi himarutyunnerits. Մեկ վայրկյան ասիգանանք պատրաստեմ, որ դուք ինձ չի խանգարեք մինչև գեշ ժամ, քանի որ հյուրեր ունեմ եւ ձեր քրազները մի քիչ գնամ գարտելադեմ. Սեներ, այսօր Facebook-ի վրա նոր հայերեն բառ մը օգտագործեցի, գիտեք ես հայերեն սկսորվում ցեզանից, որ գոչվի Vendetta, դայցեք, ինչ քերեցիկ բար է, Vendetta. Ուրեմն, ձրակի առաջին հատվածով հյուրեր ունեմ, բայց երկրորդ հատվածով այդ բոլոր հիմարները, որ Լոս Անջելեսի մեջ ապրում են, եւ իրենց չոր հիմա մեր հայրենիք, նոր ղեկավարություն, նոր վարչապետ եւ այլն, մարդը ասում է մաքուր հայերենով Vendetta, այսինքն վրեժ խնդրություն գալիք չի գա։ Իսկ աստեղի օծերը թույն են տարածում։ Զանգեցեք իրենց, ասեք որ ինուգեսեն հետո իրենց մասին պիտի խոսիմ։ Եղավ։ Փարի լույս։ Հիմա արդեն գսկսի իմ այսօրվա ձրակերը։ Եվ սիրելի ծնողներ, այդ նոր երիտասարդությունը, որ այսօր 2 տարեկան, 1 տարեկան, 3 տարեկան, 4 տարեկան երեխաներ ունիք, կամ 8-9 տասը, կամ նույնիսկ ես 56 տարեկանից թեր երեխա եմ, եւ որ հայկական դվյալներ կտեսնեմ, կուրախանամ։ Իմ հյուրերը են այսօր 3 անձնավորություններ, որը ստեղծած են armeniankidsclub.com-ը։ Բարի եկակ։ Բարևեթ։ Armine, Աշոտ, Harry։ Այո։ Դեսակ չգրծ սխալ փորձերս ամեն միտքից մեջ լավորած էին։ Armine Kezmov-ը սկսենք։ Այս armeniankidsclub.com բավական երկար է անունը, բայց նպատակը, այսին թյուրին է հիշել, քանի որ գարիկը գա։ Մենք չունինք այսօրվա 21-րդ տարու չափանիշով մեր զավակներուն իրենց ուղղություն տվող նոր ծևով, նոր քերեցիկ տվյալներ։ Խնդրեմ գնաս բացատրել, թե Armenian Kids Club-ը ինչ է։ Նախ շատ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այս առիթը մեզ տալու, որ կանք ու շփվենք եւ ժողովրդին մեր աշխատանքը ներկայացնենք։ Armenian Kids Club-ը մենք սկսեցինք մոտ 3 տարի առաջ, բայց իր մտահաղացումը ու այն ինչ որ հետո մենք սկսեցինք անել, մեր մոտ սկսել էր այն ժամանակ, երբ որ մեր առաջին երեխան ծնվեց, իմ ու Աշոտի, դա արդեն 8 տարի առաջ էր։ Մենք սկսեցինք փնտրել նյութեր, գրքեր, տարբեր թեմաներով, տարբեր ձևերով մեր երեխաներին ծանոթացնել հայերեն երկերի, ոտանավորների եւ այլն, ու կային շատ գեղեցիկ, շատ լավ երաժշտություն կար, մենք այդ ժամանակ վակո շատ էինք լսում, դուք էլ խոսել զարաջ հիշացրեցիք, եւ Թալին այդ ժամանակ շատ էին երեխաներ լսում, ու նման բաներ կային, բայց ինչ որ էլի պակասություններ կային ու տեսականին էր մի քիչ պակասում, ու տենց որոշեցինք, որ փորձեր անենք։ Փորձեր արեցինք, մի քիչ ավելի սիրողական, ես ինքս animation-ներ արեցի, մի քանի գրքեր սենց նկարեցի, սրտից բաներ գրեցի, բան, բայց հետո տեսա, որ չէ, սա մի բան է, որ կարելի է զարգացնել, եթե ունենանք ավելի տենց love team ունենանք, խումբ, որ այո, որ այդ բոլոր բաներին կարողանանք անդրադառնանք։ Այսինքն հայկական ծևով չլա, որ մեկ հոգի ամեն ինչ ունի, այլ իրականչուր մասնակցություն իր անձ ունենա, եւ ծեր այս գազմագերված հայ երեխաներու ագումբ, հիմա մարդիկ գիտեն, որ Armenian Kids Club-ը, եւ ես հակասում եմ իմ
Բայց գիտեմ, որ ձեր բոլոր դվյալներով վրա նույնիսկ հայերենով գրված է հայկական մանուկների ագումբը։ Այո։ Այո, շատ։ Մենք այդ դիտումները մեզ շատ են օգտակար լինում, ասենք մեզ, որ ասում են օրինակի համար, սրանից առաջ մենք կազմակերպել ենք միջոցառում, պաստառը արել ենք հայերեն, քիչ էր հայերենը, հիմնականում անգլերենով էր, մեզ երբ որ դիտողություն արեցին, մենք շատ սիրով ընդունեցինք ու ասացինք, որ դա ճիշտ է ու առնչվելով դասատուների հետ, ուսուցիչների հետ, տարբեր դպրոցներից, տարբեր ծնողներից, ստանալով կարծիքներ եւ այլն, մենք աշխատանքը այդ ձևով ենք առաջ տանում, այսինքն սա մենակ այն չի, ինչ որ մենք մտածում ենք, որ անենք, այն նաեւ այնա, որ ուզում ենք համայնքին տանք ինչ որ պակաս են զգում մարդիկ։ Հիմա Armenian Kids Club-ը մենք սկսեցինք, որ ինքը digital լինի, այսինքն ուզում ենք, որ թվային տարբերակով լիներ, ու չունենայինք տպած ինչ-որ բաներ, բայց մեր հայերը 25 տարի ուշ են աշխարհից, ադուր համար, օրինակ համար ես եմ, որ հայկական ցուցակը պատրաստեցի Armenian Arts Directory-ի, ամի մարդ ինձ ասում էր, որ բայց մամի մարդ ինտերնետ կերտան թվային տարբերակով, ասեցի հայերը 25 տարի ել են, լավ է գարել, որ ասոնը ստեղծած եք, ցերի ժողովուրդ, ինչպես կտեսնեք, արդեն սեղանի վրա դարբեր այսինքն նայեք, սփյուռքի մեջ ստեղծված է, ասիք, ամա միան Հայաստանը չէ, որ գնասանք բաներնել, Հայաստանն է գնանել, սփյուռքի մեջ է գնա, եւ որ գամ կգա, քանի դարի է, որ արդեն գարդացրեք, այսինքն եւ ստեղծվեց, եւ սկսեք Աբրանկա Դեսագանի ստեղծել դրամատուրգ ժողովրդին, մոտավորապես հոկտեմբեր 2015-ին սկսեց մշակույթի ամիս, այսինքն հոկտեմբերը միշտ մշակույթի ամիս է, ազի սկսվեց կայքեջը այդ ժամանակ էր, որ արդեն կար, ու մոտավորապես դրանից եւի մի քանի ամիս անց առաջի գունավելու գրքերը սկսվեցին դվելը, ու դրանից հետո մոտավորապես մի տարի անց Հենրին մեզ հետ սկսեց աշխատելը, ու մոտավորապես արդեն 3 տարի է հիմա։ 3 տարի։ Եվ ինչ էր գարդացրեք։ Գիտեմ, որ հանդիպումներ կգադարեք գոր, բայց Աբրանկա Դեսագանի է ունիք, որ երեխաները ստեղծեն, այսինքն քզակություններ գադա, ինչեր են։ Գունավորելու տետրակներ։ Գունավորելու տետրակները սովորացնում են, օրինակ հայկան թվերը, տարերը, թվերը, ձևերը, գույները, եւ կան հա՛մ արևելահայերենով, հա՛մ արևմտահայերենով, անշուշտ ունեն կարդալու գրքերը, որը սովորացնում են, ավելի շատ տեսնեմ, որ գիրքն է, որ կա, որ շատ պարզ է նախադասությունները, որ նոր է սկսվում կարդալը, երեխան տարերը նոր է սովորում, հեշտ լինի կարդալ նրա համար, ու կան մի քիչ ավելի, օրինակ Հովհաննես Թումանյանին է մի քիչ երրորդ լեվելի մոտ գիրքը։ Հետաքրական է, ասի մի անթի հայաստանցիներ ասարծում են գնանացեն, բայց քանի որ ես հայաստանցի եմ, ծնած Լիբանան, ինչ մանգավարժ ցեզի ուղղություն է դալիս։ Այսինքն դեք ես պատասխանեմ։ Հա, մի վստահ եմ, որ ցեզի միշտ ադի գազա։ Քանի հիմա ցեզի գաբմեն բամջում, խնդրեմ։ Ճիշտն ասած, մենք շատ տարբեր ուսուցիչների հետ ենք եւ մանկավարժների հետ ենք աշխատել։ Մերտինյան դպրոցի Տիկին Աշխենին եմ ուզում շնորհակալություն հայտնել, շատ է օգնել, շատ է քաջալերել եւ խորհուրդներ տվել։ Սարդարապատի Ժակլինն էլ մեզ շատ է խորհուրդ տվել եւ հարուտնել, ասենք, երբ որ ես փորձում եի research-ի, ոնց որ հետազոտության ընթացքի ժամանակ առաջին իրենց դիմեցի, քանի որ սարդարապատ ես շատ էի այցելում ու հարցնում էի իրենց, օրինակ ինչ տեսակի գրքեր են, որ մարդիկ իրոք սիրում են, առնում են, իսկ ինչն է, ասենք, խնդիրները, ինչ չեն սիրում, ինչն է պատճառը, որ չի շարունակվում որոշ բաներ, որովհետև տեսա, որ երբ որ սկսեցինք, հետո արդեն սկսեցի տեսնել, ինչ որ կայքեջեր կային, փորձում էին ինչ որ բաներ անել, գրքեր կային, բայց բավական ուսումնասիրություն կդանի, գրվածքը դուք որոշեք։ Դարիներ առաջ, 27 տարի առաջ, որ ես առաջին անգամ Դոդի Վակո դեսահոլովակը պատրաստեցի եւ ադիկա գոչեցինք Learning Armenian Alphabet, ուրեմն մեկը զանգարեց եւ ինձի հանդիմանեց, որ այս ինչ անմագարտակ բանը գդարերեք, այդ word-ը գենթանին որ գար, նա չի գնար շիդակ խոսիլ եւ այլն եւ այլն, հետո ես կարողացա այս խոսքի մեջը իր մե առնել, որ իր զավակը 2 տարեկան iPad-ի մկոց գարդասանի, ասի ուրդեղեն սորվեցավ ադիկա, թունսը չեսավ վիդեոն դիտելեն,
Ես ուրեմն քո քանդքը դեղին չէ, քանի որ նպատակին հասան։ Եթե մի չան են որ նպատակին գահացնի, որ ասիկա եւ հետաքրքրն է որ քույներու ընդրությունը երեխաներու համար է, քանի մենք ընդհանրապես հայերս կարդացրենք մեր ճաշակով երեխաների համար բաներ, քան թե որ երեխայի ճաշակով արդացրենք որոշ բաներ, քանի արդի արդեն մեր մեծամդությունն է։ Աշոտ, ուրեմն գայքեչը ինչ կգադարի։ Եթե մեկը այսօր հիմա ծնողը մտնա գայքեչ, այդ գայքեչի մեջ ինչ կլնա։ Գայքեչի մեջ բոլոր մեր ապրանքները կան, կարող են ցանոթանալ, կարող են առնեն, կարող են մեր հետ կապնվեն։ Շուտով ունենալու ենք վիդեոներ, որ կունենա գայքեչը եւ կունենա animation, այդ երկու բանի վրա աշխատում ենք։ Որ սովորեն, այսինքն սովորեն, այո, համ եւ եւս այս կարդալու գրքերը մենք ունենանք գայքեչի վրա թվային տարբերակով։ Թվային տարբերակով, որ երեխան կարողանա ասենք կարդա ու լսի, որովե որ մենք կարդում ենք նրա համար, ոնց որ read to me գիրք։ Հոյակա։ Harry, ես քեզի 12 տարի առաջ քեզի այդ հարցազրույցը ունեցա եւ որ այդ ժամանակ երեխաներու կամ մուլտֆիլմեր էիք պատրաստում տուն եւ հայգը։ Այո։ Ահա, ասիկ 12 տարի անցած է, քանի երեխա ունես։ Երրորդս մի ամիս առաջ ծնվեց։ Մեկ ամիս առաջ ծնվեց։ Դուք ամուսիններ եք, քանի երեխա ունեք։ Երեք։ Երեք երեխա։ Ուրեմն, եւ որ երեխաները գծնվին, հայի ուղեղը կսկսի մտածել երեխային ինչ պիտի դրամատի հային, քանի շատ մարդիկ կամ որ հենց համար սովորական ոյը մեկ քրատարանի մեջ անկերեն բանակը գտա։ Քու մասնակցությունը ինչպես եղավ այս աշխատանքի մեջ։ Այո, ես Աշոտին ես դա մեր high school-ի դպրոցական ժամանակ ես գիտեմ, բայց որ նոր միացանք, էսի արդեն 2 տարի է այս գործով ու իմ մասնագիտությունը ոնց որ ժամանակ ենք խոսած, ավելի շուտ animation, multiplication-ի վրա է, ձևավորում character-ների եւ design-ի եւ գույնի եւ ներքի եւ այդ մտած այդ կողմից գործ առաջ տանելու ավելի շատ ես այդ իմ experience at Dreamworks-ը միշտ կան, որ 20 տարի ավել animation-ում ինչ որ սովորել եմ, ինչ որ գիտեմ, ինչ որ տեսնում եմ, փորձեմ էդի կարողանամ Armin Kids Club-ի մեջ օգտագործել, որ այս գույները, այս դիզայնը, այս ձևերը երեխեքին ավելի շատ դուր գա։ Ես փորձեմ այդ դիզայնով օգնեմ։ Հայերը։ Ցեներ Աստված ինձ է սա արվեստական ծառայություն վետակ եւ դուք գիտեք որ ես հավատացյալ դղա եմ, Աստված ինձ ինչ որ ասեն արիգա կգադարեմ։ Բարձրապես ես ասեցի ուզեմ հիշեցնել որ մայիսի 19-ին գեսորին ժամը 3-ին 6 Burbank-ի Սիփան մասնաճյուղ Հայգետրոնը որ գա, այդեղ հայ մանուկների ագումբը ներգրավում է հայգի երազանքները։ Մուտքը $10 է եւ ավելի մանրամասն անդրու մասին խոսենք։ Աստուծո արևձրական ծանուցումներու եգամուտը ապահովել են անմիջապես իդ մի մօրնակ ինուգեսեն հետո մաքուր հայերեն սորված եմ ես վենդետա ունեմ Փարի լույս Meridian Production-ը ներկայացնում է եւս մեկ բացառիկ մշակութային իրադարձություն Մալխաս Ջազ Բենդը Միացյալ Նահանգներում Ամենահարչակավոր հայ ջազմենները՝ միակ եւ անկրկնելի Լևոն Մալխասյանի ղեկավարությամբ։ Ֆենոմենալ երաժիշտներ, ովքեր հանդես են եկել աշխարի ամենատարբեր բեմերում, ջազի աշխարհահռչակ աստղերի կողքին։ Հարուստ ու տարաբնույթ համերգային ծրագրում կներառվեն հանրաճանաչ ջազային մեղեդիներ, որ կհնչեն բոլորովին նորովի։ Եվ այսպես, միայն մեկ բացառիկ համերգ մայիսի 27-ին երեկոյան ժամը 7-ին Ալեքս թատրոնում։ Հիրավի Երևանյան ջազային երեկո Մալխաս Ջազ Բանդի հետ։ Գլխավոր հովանավոր Romanov Restaurant and Lounge. Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today.
Սեյներ վերջին ծանցումը դեսակ որ մեկներ չէ, քինի ֆեստը։ Քիշերը ճաշ պիտի ուտենք, ցերեկը քինի, կոնյակ, վոդկա պիտի խմենք, եւ բանիր պիտի համտեսենք, չոկլետ պիտի համտեսենք, եւ հետո եթե գուզենք կրթվել, թե քինին բաժակը ինչպես կփռնես, ասենք գամ ցերկդ կտնես քինին, ասեմ, որ գրեմ մենք խմողներ ենք կոնյակի նման։ Ուրեմն 10-ն 10 ներգան։ Հունիսի 10-ին խնդրեմ, քաչալրեսեք ինձի, այս քինի պարադոնը ինձ համար չէ, բայց ծախսերը շատ են։ Քինի պարադոնը հայկական քինին Լոս Անջելեսի դարաշքին դարձելու համար է։ Բայց գիտեմ, դուք պետք է ես ձեզի խոտ սուտ խոսեմ, բայց կանգեր զորեն ձեզի գեսեմ։ Սեներ, այս բզդլիկ գերբարը որ գտեսնեք, Հայաստանի մեջ սարքված է, Հայաստանի մեջ գիտեք, դարիներ երկու տարի առաջ էր Թիմիթի անունով մարդումը ձեզի ներգայացրեցի, որ արջուկը պատրաստած է Երակույն Մորուկով արջուկը Ստեփան անունով, նրանց պատրաստածն է, բայց խնդրեմ, ով գնա ինձ փաստը, թե այս մեկը ինչ կապունի ձեր քիրքերուն հետ։ Սևակուլիկի պատմությունն է, դա մաման է, մաման ուլիկը, այն մյուս ուլիկին եւ գայլին։ Բայց գլխաշորն է։ Վնաս չունի, վնաս չունի։ Դա սարքում է HDF-ը մեր համար հատուկ ու ծախվում է, դա է վաճառում, բայց սպասում ենք մեր պատվիրին։ Ուրեմն միաժամանակ Հայաստանի մեջ այդ քյուղի գիներն են, ասենք, պատրաստողները, շատ լավ գիտեմ, քանի այցելեցի իրենց կետրոնը դեսա եւ հրաշալի կորս կգադարեն մարդկան։ Ուրեմն միաժամանակ դուք արիթ եք դարիս, որ Հայաստանի մեջ մեկը դաս ուլիգին քուխարգը, գարմիր քուխարգը թողտարուն ասեն։ Գարձեմ ես եմ եկած գասան գարմիր քուխարգ պիտնեմ, հետո ինձ գսեք համայնավարը Ստեփան, քանի աստվածյունի ինքը։ Բաճոր քրիստոնեություն եւ համայնավորությունը քուր եղբայրներ են։ Ինչ որ է, խնդրեմ, ցեր հաջորդ ծրագիրները ի՞նչ են։ Միջ այդ կարող եմ ասել մի բան, Հայաստան, որ ասեցիք, որ աշխատում ենք իրենց հետ, այս գրքերի որոշ աշխատանքներն էլ արվում են հենց Հայաստանից։ Օրինակ մենք ունենք եւ արևելյան եւ արմենյան հայերենով համարյա թե բոլոր գրքերը, եւ այդ աշխատանքը անում են հենց Հայաստանից, այսինքն թարգմանություն է գտնվում, թարգմանություն ճիշտ բառ չի, բայց Բեթի Փանոսյանին շատ եմ ուզում շնորհակալություն հայտնել, ինքը, չգիտեմ, կարողանա նայ այս հաղորդումը թե ոչ, բայց իր հետ աշխատելով մենք իմի ենք բերում այդ երկու արմենյան հայերենը, արևելյան հայերենը միասին աշխատում ենք։ Եվ դարբեր քրկեր եք դրում, մեկ քրկի մեկ չեք տնում։ Այո, տարբեր են կանոնը։ Դարբեր քրկեր։ Սա ծնողը գնա ինքս է, որ արևելյան հայրենը գուզեմ, կամ գնա արևմտյան հայրենը գուզեմ։ Այո, եւ վրան գրված է E Eastern Dublin for Western, որ հեշտ մարդիկ կարդան։ Այս գիրքը, որ գրել է Հովհանես Թումանյանը, սա միայն իր գրած ձևով ենք արտադրել, չկա սրա արևմտյան հայրեն տարբերակը։ Բայց Հովհանես Թումանյան, այո, այո։ Հենց իր ուղագրությամբ, ոնց որ գրած է։ Ինքը մեսր Արևելյան օգնությամբ, բայց Արևելյան օգնություն հասկացողություն չի գա, քանի որ հիմա Հայաստան, ամբողջ Հայաստանը Լոս Անջելես է, որ արևելա հայրենը արև ասի, չէ՞, հոսե ամեն օգնություն դարձել։ Լավ, նոր բանա պետք ուրեմն։ Բայց հետաքրքրն է, նույնիսկ հիշե, չեմ գիտեք, իդեք Հովհանես Թումանյանը այդ ժամանակ, երբ սովետները փոխեցին հայրեն օգնությունը, ինքը հայ քրոներում միության ադենաբեդն էր, եւ շատ հետաքրքրական նամակ ունի ինքը ղրգված կոմունիստ կուսակցության Հայաստանի բարձրակույն 1922 կամ 23-ի մեջ դակ չեմ գիտե, որում մեջ գսե մեկ քիշեր առաջ քնեցի ուղակությունը գիտեի, հաջորդ օրը արդու արդենցա ուղակությունը փորին փոխված է, եւ ես հայ քրոներու միության ալենաբետն եմ եւ լուր չունեի, իսկ այսօր 72 տարի հետ հայեր բնտում են, որ այս սովետական թողված հիվանդությունը ինչ որ օքեր տանք գրիլի քիչ գերչն աստ երեքը շատ լավ բան են գդարած, բայց այդ հարցերը մենք բոլոր շոշափել ենք այս ընթացքում, քանի որ մենք ամբողջովին ուզեցել ենք, որ շատ բարձր մակարդակով արվի, ու չունենալով այդ կրթությունը հենց անձամբ մենք դիմել ենք մարդկանց, ովքեր որ մեզ այդ ուղղությամբ օգնել են։ Ուրեմն դուք սովորական հայեր չեք։ Քանի հայերը, սովորական հայը ամեն ինչ գիտե եւ գարիք չունի մեկ երեմ խրատ դալու կամ փորձարությունը։ Սովորական հայը ստեղծագործ հայ է, ու շատ դժվար է ստեղծագործող հային ասել, որ ինչ որ բան սխալ է։ Հիմա դուք որ երթակի չներ չգրիվի գշանը։ Խնդրեմ, եկեք բացատրենք ժողովրդին, որ մայիսի 19-ին ինչ պիտի գայանա, եւ ասիկա ինչ որ քիչ արք խոսեք, որ ասկարա չհարազեք եւ այլն, այդ բացատրությունը գուտակ։ Առաջին միջոցառումը, որ որոշեցինք անել,
դա էլ եղավ նրանից, որ շատերը հարցնում էին, օրինակ դուք տեղ ունեք, որ մենք կարող ենք գանք ու բան, երեխաները առնչվեն, իրար հետ զբաղվեն, քանի որ մենք շատ փառատոների ենք մասնակցել, բոլոր համայնքի այդ դպրոցների փառատոներին, իրանց բուքֆերերին, գրքի փառատոներին մասնակցել ենք, ու այդ ընթացքում շատ ենք շփվել համ երեխաների, համ էլ ծնողների հետ, ու որոշեցինք, որ մենք էլ կազմակերպենք մի փոքր միջոցառում, առաջինը արեցինք Սարդարապատ գրախանութում, Հովհանես Թումանյանի ծննդյան առիթով, քանի որ այս գիրքը մենք ուզում էինք ներկայացնենք, դա էլ եղավ առիթ, ու այդ ընթացքում երեխաների հետ արեցինք ձերքի գործ, կապված Թումանյանի գրած Սևոկուլիկի, երեխաները փոքրիկ չգիտեմ, պապետ ոնց են ասում, փոքրիկ պապետներ պատրաստեցին և այն, ու տեսանք, որ շատ հաջող ստացվեց ու շատ հետաքրություն կար, որոշեցինք շարնակել, ամեն ամիս փորձում ենք անել, բայց երևի մի քիչ ավելի ուշուշ լինի, հաջորդ անգամ, որ արեցինք, մյուս գիրքներ, որ նորից մենք տպեցինք, սա Խնկո Ապոր գրած բանաստեղծություններից մեկն էր, կոչվում էր Արմատներ, Տերևներն ու Արմատները, այդ բանաստեղծության վրա, հիման վրա մենք ոնց որ համեդ գիրքը պատրաստեցինք, համ էլ հետո երեխաների հետ ուսումնասիրեցինք ծառերի մասին, Անահիտ Ղարիբյանին, բարև ձեզ, հրավիրեցինք, որ գա Army and Tree Project-ի մասին էլ ներկայացնի երեխաներին, ինչքան հնարավոր է, մենք ուզում ենք աշխատենք մեր համայնքի տարբեր կազմակերպությունների հետ, որպեսզի ասենք երեխաների մոտ առաջացնենք այդ հետաքրությունը հայերենով լսել ու տեսնել ամեն տեսակի բաներ, ոչ թե միայն ասենք հայերենը լինի իրանց դպրոցի, եթե գնում են հայոց դպրոց։ Դժբախտաբար հայկական դպրոցներն հայերեն չեն սովորեցնում, հետաքրական է, որ երկու տարեկան երեխան հայագաբանկերեն խոսի, դպրոց չի կացած, իսկ 7 տարեկան հայ երեխան հայկական դպրոց կերտա, բայց անգլերեն խոսի, քանի որ այդ անգլերեն խոսող երեխայի համար հերադեսիլը եւ այս տեսակի առարգաները արդեն դարձած են իրեն դպրոցը, մենք հայերս թեր շատ կուզենք անդրադառնալու, որ այդ կարույցը, որ դպրոց կգոչվի, մինակը չէ 21-րդ դարում, որ երեխային գնա դաստիարակել, ուրեմն մայիսի 19-ին ժամը քանիսին քանիսներ 4-ից մինչև 7-ը տեղի կունենա, երկար ես քիչ աչ երեքեն 6-ը սի սուդախոսիմ, ես սուդախոսեմ սերներ պամմագա սուդախոսեմ, ուրեմն մայիսի 19-ին 4-ին 6-ը, իսկ հերախոսահամարը այս է, եթե մարդիկ կուզեն ձեզ հետ գալ միջով, կամ ինչպես կգնան քրանցվիլ, արցանակրվիլ, արևելանյան, ուրեմն դայլով ասեցի, մենք շուտով մեր կայքեջի վրա կունենանք, մենք ունենք օրացույց հիմա, դրա վրա կլինի սա, բոլոր ինֆորմեյշնը կլինի եւ կարող են մարդիկ գնալ եւ ուրեմն armeniankidsclub.com հեռախոսահամարը ասիկա հայտնեմ, այո, 818 դեսակ իրավունք կարծնեմ գոր 818-395-2944 818-395-2944 հիմա մի զանգարեք, ձրակվի մեջ ունեն, ուղի եթեր է, ձրակվեն հետո, գամ գրնակ armeniankidsclub.com երթալ և ագանադեսը լար այս հոյագապ աշխատանքը Facebook-ով էլ նաև կարող են բոլոր մարդիկ, որ իմար Facebook-ով ինձի գտիտեն, գնակ Facebook-ի մեջ նա պնդրել Armenian Kids Club, կանի որ հայ մանուկների ագում չես կնար, գրնաս կրել, բայց անգլերենով պետք է պնրես իրենց, ավելի հաստ գիրք, մենք հայերս ծանր բաները, ասիկա շատ թեթև է, ասիկա ծանր է, մենք գիրք չի, այ գիրք չէ, ինչ ադ մեկը, սա խաղ է, մենք flashcards, flashcards, մաքուր այերնը flashcards կսեն, սա ճիշտ օրինակն էր, բայց չկան քարտերը մեջի, գբադայ դա իմ մեղքն է, սա ուրեմն տարերն են, խաղ է, որ ասում է, ես ունիմ, ասենք, բտարը, բեն, ով ունի ճը, ու ատենց խմբով խաղում են երեխաները, համ որ ծանոթանան տարերի հետ, համ էլ ասենք իրար հետ շպվեն երեխաները դասարում են։ Ես լրիվ իլստրեյտրի վրա, լրիվ բադրաստ այս եսակի պամ ունիմ, բա չեմ արդատրած,
քանի որ աղջիկս մեծացավ, աղջիկս մեծացավ, դարիներ առաջ կուզեցի նորեն միջտեղ անեցի, ասի որ դեպեմ արդեն, եւ ամենահիմնական դժվարությունը այս կորձին համբերությունն է, որ աբրանքը որ գարդացրես, մեզականակ մի դարդացրես, բայց աբրանքը որ վաճառվում է շատ կամած փոքրականակ։ Մեր այսինքն ես 35-37 տարի է հոսեմ, շատ մարդիկ կան, որ արդատրեցին, ոմանք սպասելով, որ եգամուտը շատ արագ պիտելա, եւ ամիջապես 1-2 տարի հետո չարեցին, մեջը լալով ես։ Արդյոք ադիգացիզի արկերտ պիտելա, կամ համբերադար մարդիկ եք։ Այդ կոմից մենք սկզբից, որ ծանոթացանք եւ սկսեցինք անենք, մենք չենք սպասում, որ վաղը պետքա միանգամից միլիոներ լինենք։ Այդ կարծիքը չկար։ Ու հենց դրա համար, հատուկ դրա համար մեր գրքերի գիները շատ քիչ են, շատ մաշչելի, շատ ցածր են, որովհետև ուզում ենք, որ տարածվեր հայերի տունը։ Այս գրքերից բոլոր հայ ընտանիքում լինի, ունենան։ Մենք տալիս ենք, նվերներ ենք ու բաժանում ենք, երբ որ առիթ է լինում, որ երեխեք ունենան, զբաղվեն։ Մեզի պետք չի, որ վաղը մի սուրը միանգամից, այո, corporation-ը, business-ը, այդ կողմով ենք շարունակում, բայց գիտենք, որ էսի երկար տարիների այսի ամիջական վերաթարցը ամիջական չէ, ասում եմ, այսի իմպորտարությունից ցեզի ասեմ, եւ նույնիսկ երբեմն օրեր գուկա, որ հանգարձակը հայի մեګه գուկա գսե, ինչու Հովանես Թումանյանի ինչ կսեն հայերենով, Փափյոնին հայերենով ինչ կսեն, հայերը չեն ասել վզգաբ, լավ բանի, ինչու Հովանես Թումանյանի վզգաբը տերին եք ներգել, անանք հիմարներ ական մեր ասկի մեջը, իհարկե ոչերտանք ամիջապես ծրակին երկրորդ մասը գոցին։ Շնորհավորում եմ ցեզ այս կորձը, եւ խնդրում եմ ցեներ անպայման այցելեցեք armeniankidsclub.com, աչքում նստածեք կամ ցախքում նստածեք, կարևոր չէ, քանի ծեր զավակները մեջտեղ են նստած, նրանք իրենց մեջը ճունեն այդ ինչեր բառը վենդետան, երեխեքը ամենափարիներն են, ցախքում նստողներու վենդետան ճունեն, իսկ ադոր համար քաչալերեցեք, մասնակցեցեք ձրակի, այսին ծեր հատվածը եկավ ավարտին, ո՞ւ եմ եք համոզեք փոխանցել ժողովրդին։ Շատ համեստ վաճառականներ եք։ Մեզ շատ շնորհակալություն ձեր հաղորդումի ընթացքը, ժամանակը մեզ դրամատերու։ Որչապ փող պիտի դակ ինձի, հիմա քանի որ հիմարի մեկը գերել է գսել, նրանց նստեց ու ձայց կովը, քանի փող ես արնում իրանցից։ Մենք Ստեփանի շոկոլադ ենք նվիրել։ Ինիցիալուց, այո, ձեզի գնամ փոստովանի, որ այս ծրակի արժեքը մի դուք չոկլետ է։ Եղավ, աճապ արժան դղամարդ եմ ես։ Եվ որ հայ ասկի մեջ մարդիկ կան, որ շիրակ կորս գկադարեն, ես միշտ ադեղ եմ օգտակարել։ 15 տարի առաջ, 14 տարի առաջ հերին և 100 երեխաների մուլտերը պատրաստեցին նորեն ունեի, և եվ որ նորություններ ունեք, խնդրեմ ինձ ասացեք, ես անպայման գտնեմ, և եվ որ հաջորդը բիդինեք, այսին մայիսի 19-ի չէ, հաջորդը ինձ ասացեք, ես կհայտարարեմ անպայման։ Շատ շատ շնորհակալություն։ Սիրեներ, իմ հյուրերն էին Armenian Kids Club, մայր հայրենով հայ մանուկներու ագումբի հիմնադիրներ Արմինեն, Աշոտը, Հերին։ Եղավ, ինչավոր գրցանուններն ա դա, քաչալերեցեք, քանի այդ մշակույթը, որ չի գնար ստեղծել աբակա սերունդին շիդակ աբրանկադեսականի, չի գնար կոյադևել, և ձեր հեղափոխությունը, քաղաքական հեղափոխությունը ժամանակավոր է, սիրելիներ, արդեն մարդիկը սկսած են Նիկոլին թեմ խոսին, նույն այդ մարդիկը, որ հեղափոխության մեջ նույն, բայց մշակութային հեղափոխությունը, որ հայ ասկը ամայաման գարիք ունի, հավիտենական մեզի ուղիղ ճանապարհի մեջ կտնե։ Արևդրական ծանոցումներ, աստված թող օրդնե ծանոցումները, կացեք արևդուրը եկ իրենց մե, բարի լույս։ Վերջերս որոշ ընկերությունների կողմից անհիմն հայտարարություններ են արվում, որ իբր թե իրենց կացաններն էլ ոչնչով չեն տարբերվում Salad Master-ից, քանզի արտադրվում են նույն գործարանում։ Իհարկե, լավագույնին նմանվելու եւ նրա հեղինակած առավելություններին մոտենալու ցանկությունը մեզ ընկալելի է, սակայն նաեւ ծիծաղելի, քանի որ նույն գործարանում արտադրվում են կացաններ տասնյակ ընկերությունների համար, եւ դա ամենևին էլ չի նշանակում, որ դրանք բոլորն էլ նույն որակն ունեն։ Ժամանակն է իմանալ ճշմարտությունը եւ լինել տեղեկացված։ Դեռևս 1946 թվականին հիմնադրված Salad Master ընկերության բարի համբավն աճում է։ Աճում է նաեւ իրենց առողջությամբ մտահոգ մեր գնորդների թիվը։
պատճառը Salad Master ընկերությունն աշխարում առաջինն էր, որ շուկա վերեց ջերմակարգավորման համակարգը, տարանջատվող բռնակները, վիրաբուժական T304 կողպատի կիրառումը կացաների արտադրության մեջ դեռևս 1950-ական թվականներից, ինչն ամենաբարձր որակն էր տվյալ ժամանակաշրջանի համար։ Այնուհետև կրկին առաջինն էր եւ միակը, ով շուկա ներմուծեց մինչ օրս չգերազանցված տիտանիում 316 վիրաբուժական կողպատը։ Սակայն ամեն ինչ հերթով։ Հիմա եկեք միասին տեսնենք 3 հիմնական կարևոր կետերում Salad Master-ի եւ շուկայում գործող նմանատիպ ընկերությունների տարբերությունը, անդրադառնալով փաստերին, այլ ոչ թե գովազդային անհիմն տեքստերին։ Առաջին՝ հարմարավետություն եւ արդյունավետություն։ Ի տարբերություն այլ ընկերությունների կարծաների, Salad Master-ը կազմված է մինչև 7 շերտից, ինչի շնորհիվ այն առավել ջերմահաղորդիչ է, զգալիորեն բարձրացնում է արդյունավետությունն ու խնայողությունը։ Կափարիչի հատուկ կառուցվածքը թույլ կտա ձեզ խոհանոցում տեղ խնայել եւ հարկ եղած դեպքում կափարիչով հանդերձ նաեւ կախել։ Երկրորդ՝ ջերմակարգավորման համակարգը։ Ոչ թե սուլիչ, որն ազդանշանում է միայն եռալուց հետո, որակազրկելով սնունդը, այլ յուրահատուկ ճշգրիտ հաշվարկով պատրաստված փական, որն ազդանշանում է Ֆարենհեյթի ճիշտ 187 աստիճանի ժամանակ, կերակուրը չհասցնելով եռման ջերմաստիճանի, պահպանելով վիտամիններն ու միներալները։ Երրորդ՝ մետաղի որակը։ Ոչ թե T304, այլ տիտանիում 316 վիրաբուժական կողպատ, որը 20 անգամ ավելի կորոզիակայուն է, ինչի շնորհիվ նաև զերծ կպահի մետաղի եւ կերակրի քիմիական փոխազդեցություններից հիմնովին, այլ ոչ թե մասամբ։ Ի վերջո, մինչդեռ որակային տարբերությունը կազմում է 2000%, գնային տարբերությունը ընդամենը 2-ից 12%։ Սա փաստ է, այլ ոչ թե գովազդային տեքստ։ Այժմ դուք տեղեկացված եք։ Դուք եւ ձեր ընտանիքն արժանի եք լավագույնին։ Դուք արժանի եք Salad Master-ին։ Սեներ, այս բահին գնայի Facebook-ի վրայի հարցումները, մի անձնավորություն գարցնե, որ Գայքեչեն անդին ուր գվաճարվի, ուրեմն գլանդելի մեջ Աբրի քրադունը, Բերջ քրադունը, Սավտարաբադ քրադունը, գտնակ այս Armenian Kids Club-ի ավանդադեսականին ադրեն նույնիսկ երթար դեսներ եւ անյա։ Ուրեմն, այսօրվա իմ ծրագիրը սիրելիս կսեմ անհատ։ Ես մեկ հոգի հետ կխոսեմ եւ ցեզ մեն իրական ճուրը թող ընդունի, որ այսօրվա նյութը իրեն համար է։ Աչքում ցախքում երկրորդական թողլա։ Եվ որ Լոս Անջելեսի քաղաքտոջախը, որում մեջ մոտավորապես 500,000 հայ գաբրի։ Եվ գիտեք, մենք հայերս իրական ճուրնից մենք մեզի հայ ենք ասում, բայց իրական ճյուղից մի դարբեր գրթության չափանիշներով հասած ենք այստեղ։ Եվ որ գսեմ գրթություն, շատերը անգիրտ գրթություն ունին, շատերը գրթված գրթություն ունին։ Ահա, ասիկ հետաքրական բան եղավ՝ գրթված գրթություն, անգիրտ գրթություն։ Եվ այս վերջերս բավական ականատես եղանք այդ չեմ ուզում վիրավորել մարդկանց, բայց անմագարտակ արդահայտություններուն։ Եվ արդեն չափը գանցնի, որ սեներ նրանք, ովքեր չեն հավանում մեր Լոս Անջելեսի աբրեագերբը, մեր երկիշներուն, նույնիսկ այդ երկիշները, որ ես իրենց երկադեսագը չեմ սիրում, բայց իրենց իբր անց ես հարգում եմ։ Ահա, ամենա չի սիրածը թրքական երկերու հայկական դեսակները, բարսկական երկերու հայկական դեսակները, բայց իբր մարդ արարած ես հարգում եմ այդ մարդուն։ Չի կարելի վատ բաներ ասել Արմենջիգին, չի կարելի վատ բաներ ասել Հարութին, չի կարելի վատ բաներ ասել Ռազմիկ Ամյանին, Շուշան Պետրոսյանին, չի կարելի, արվեստագետը արվեստագետը։ Եթե այդպեսին է ասելներ, եւ որ Հայաստանը 1951-ին անկախացավ, սովետական այդ բարդացրական, որ ցեզի սլուգի դեղ դրածային, մեր բոլոր ստեղծագործողները, որ սովետական
բանի ինչեր Հայաստանի սովետական վաստակավոր գոչումներ ունեին, ամենը բադրեին թոքտապեին եւ ամենուն ռադան էիք, մակուր հայերենով է այս բառը, Ռուբեն Մաթյոսյանին վրնդեիք Հայաստանին, քանի սովետական ժամանակ ինքը բարձր գոչում ուներ, Հովհաննես Բադալյանին եւ Տայ Քրեզմանին հանեիք իրեն, Օֆելա Համբարձումյանին, Վիկտոր Համբարձումյանին, մարդը քիտնական էր, չէ, սովետները իրեն ինչ արկեցին, ախի չի կարելի, մեր բամության մեջը, որ այսօր գոյություն չուներ, բայց Լոս Անջելեսի մեջ ասենք հիմարություններ են գան, եթե բամություններ դիտեք, եւ որ նոր իշխանություն գուկա, գքանթեն ամեն ինչ որ ածքի առաջ էր, ինչու, քանի վաղ կոդ են իրենք, եկողները վաղ կոդ են, նայեք քրիստոնեությունը, եւ որ հետանոսական Հայաստանը դիրաբեդեցին, հետանոսական բոլոր դվյալները քանդեցին, քիդելիկները, որ այսօր մենք դեբիլ ասք ենք մնացել, մենք մեր բամությունը չենք քիդեր, դեբիլը մակուր հայերենով է նոր գստորվում, գոր դուխով բարեր գսեմ, գոր ես այլևս, քանդեցին, բայց 21-րդ դարուն ինչը պիտի քանդեքսեներ, քիդությունը այդպես եղած է, որ նույնիսկ 7 տարեկան երեխան ամեն ինչ տեսնում եւ իմանում է, ուրեմն այդ բոլոր մարդիկ, որ մակուր հայերենով վանդատային գադարում մեր ստեղծագործողների հանդեպ, սեներ, այսօր Արդուվա Օտագայանի այդ օտնավները մեկադը շատ մարդեր եղած, մեկադը քնած, վաղը Արդու նույն օտնավը ծերի ապար, այդ բոլոր մարդիկ գարնե եւ Հայաստան գտանի, եւ կասեք արդեր ձեր ղեկավարները ցեզիքիչ մը խփեն, խելքեմնիտ աշեցեք, խելքի փորթվերեն ցեզի, չի կարելի, ես այդ բոլոր դքետները, եթե դեսած եք Հարութ Փամբուկչյանը իր 50-60 տարվա գադարած քորձը, մորցեք ինչ որ են է, երկեր ունի հունարենեն թարգմանված, ես չեմ սիրում, բայց երկեր ունի գադարում, ես իրեն անցը սիրում եմ, ես իր գադարածը սիրում եմ, ինքը մակուր հայերենով signature խոնարելու ժեստ մը ունի, մակուր հայերենով գսեմ, գոր այս բոլորը, իրականչուր համերքի ընթացքին ինքը իբր ծարա ժողովուրդին ուշադրություն ունեք, մեկ ձունգի վրա գիշնա եւ ատկերը ցերկերը գփանա եւ գխոնարի, ուր որա երկած է, թեգուս քո բաբիդ հարսանիքին կամ թաղումին եթե երկած է, իր ազնվությունը, իր համեստությունը, իր բարձությունը իրեն հասցնում է այդ մագարտակին, որ կարևոր չէ թիմացը ով է, թեգուս 18 տարեկան երեխան, որ սիրում է իր երկը, Հարութ Փամբուկչյանը երկի վերջավորության խոնարում է, ՀՀԳ-ի ծերնարգին ինքը երկեց, Սերժիկին, Մերժիկին, Չիշիկին, Պիշիկին արչևը խոնարեցավ, ցեզի ինչ, դուք քանի օքիներու արչև խոնարած եք, ուրեմն սիրայներ, եթե իսկապես պիտի շարնագեք այս չագերդված վենդետա հասկացողությունը, ես անսնապես հարց պիտի ունամ ձեր հետը, եւ շարժում պիտի սկսի, որ ցեզի սորվեցնենք, քանի որ ըստ վարչապետ Նիկոլ Փաշինյանին իրարու հանդեպ սեր եւ կուրկուրանք պիտի լա, ցերկերս ասան գրած, ցեզի սեր պիտի ներգայացնեմ, եղավ սիրայիներ, իսկ այժմ խնդրեմ ձեր գարձիկը, թե ինչպես կարելի է Լոս Անջելեսի նման քաղտոջախմը, որ դարիներ իրարութեն պայքարեցան եւ որ դուք չեիք ծնած, այո, Հայաստանի մեջ էիք, Հայաստանին դեր հոշ չեիք եղած, այս քաղտոջախի մեջը 50-ական թվականներուն եկեղեցիներ կողծվեցան իրար մեկ, 30-ական թվականներուն եկեղեցիներ կողծվեցան, մեկ ճագադը միշտ ճագադը, հետո խելքի աշեցին մարդիկը, այսօր թեգուզ որ դարբեր ուղղությունների վրա են, համերաշխորեն մեկ քաղտոջախի մեջը երկու առաջնորդներ Քովկովի ցել ապրիլ 24-ի ոյ մեգին ցույցին ներկա գտնվին, ժամանակին իրարու երես չէին նայեր, իրարու չէին խոսեր, եւ ժողովուրդ իրարու հանդեպ վրեժախնդություն էր գադարում, հազիվ նոր հանդարտեցավ այս իրավիճակը, վերջին 10 տարիներուն, 15 տարիներուն նոր հանդարտվեցավ, նորեն հիմա գալիս է, որ քաղտոջախը բաժանեք, իսկ նրանք, ովքեր համաձայն չեն այս իմ ասածներին,
խնդրում եմ վաղը առավոտ LAX գացեք, ասեք Ստեփան Պարտամյան, he tell me I come over here, քանի վստահ որ անգլերենա չեք գիտեր, he tell me come over here, one ticket free, go to Armenia. Եվ ցեզի գտանին, եղավ սերեներ. Հազեներ 81-ին Ամերիկա մտա ես, Դակարույն դղայ էի, հիմա կա Դակարույն եմ, բայց ուղեղ կործածող Դակարույն դղայ եմ, ծույցեր կգազմագերբ էի, բայց հետո անդրադարձա, որ սխալ է ծույցերը, չէ, իմ համոզումով, թուք թեր չեք համոզված ծաղկոմ նստողները, անում եք կարեցեք, բայց դրա պանության մոդենալ այս ամեն հարցերին անրաժեշտ է իրականչուր հային, աբուշ ես, ուշիմ ես, անրաժեշտ է։ Կգարձեք, որ մենք հայերս այսօրվա պայմաններով հեղափոխություն կատարեցինք Լոս Անջելեսի մեջ, սեներ, այրած սրդի Մխիթարյան կատարեցինք։ Իսկ իրականչուր ասկի մեջը կամ տարբեր մագարտակի անձնավորություններ։ Այո, գիտեմ, ժողովրդավարությունը ամեն մարդու հավասար է նայում, բայց մարդկավոր հոյագապ կոշկագար է, մարդկավոր հոյագապ ջար խոսող է։ Կոշկագարը, որ ջար չի գնար խոսի, չի գնար ջարախոսի պաշտոն առնել, քանի որ քաղաքական տարբեր ճակատի կպատկանի։ Կամ ըստ մեր հայկական ամեն ինչ մենք գիտենք, չէ՞, սխալ չենք, ամեն ինչ մենք գիտենք, չի կարելի ամեն ինչ իմանալ, մարդ արարածը հայ է, թուրք է, անգլիացի է, ֆրանսացի է, իր մեջը թերություններ ունի, իր մեջը դեսագանիներ ունի, որ անկարող են, ուրեմն սիրելի այդ ճագադի նոր ղեկավարություն ամբաղ զամբաղ մարդոց արիտ միդակ, գիտեմ ձեր հրջվանքն է, ինչպես որ իրականչուր հայի հրջվանքն է, ուրախությունն է, որ վերջը վերջով Հայաստանի մեջ հետաքրական օրեն նորություններ են գալիս, բայց արդեն Facebook-ի վրա նոր hashtag մը գա, անգլերեն կիցոններուն համար WTF Nigol, ամոտ է սիրելիներ, երկու օր չանցավ, մարդը բաշտոնի նստած է, արդեն what the fuck Nigol hashtag կա Facebook-ի վրա, գիտեք ձեզի ասում էի, որ մարդիկ կան, կարծում է, որ մեկ օրվա ընթացքին փոփոխություններ պիտի կան, սեներ, Նիկոլ Փաշինյանը, եւ որ ազգային խորհրդի անդամ էր փոքրամասնության մեջ, ինքը գտնար բոլոր գանչեր ամեն ինչը գնել, բայց այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդհանուրին պետք է նայի եւ օրենքին պետք է նայի, եթե բանջ անե, որ Սասնա ձրերի դղեկը վաղը արդու պետք է փանդիս դուրս ելնեն, օ բիդի բադասխանե այդ դասնաբետներ կամ քնտաբետներ, որ սպաննեցին, երգիրի մի օրենքով սպաննություն մը եղավ, ուրեմն դարբեր հանցաներ կան, եւ ինչպես որ վարչապետ Նիկոլ Փաշինյանն է ասում, թադագան Ադյանի միջոցով եւ ավելի մաքուր այս վարյանին առանց ԽԾԲ-ի հարցերով պիտի ուսումնասիրվի, եւ ով որ պետք է ազատ արձակվի, գարձակվի, եւ ով որ սպանությունն է կատարած, պետք է պատճվի։ Facebook-ի վրա գրած եմ, որ այսօր 11 անհատները դադարան չեն կացած, քանի փոխադրամի շոտ չի գա, եւ դա գրված են hashtag what the fuck Nigol, նայցեք մակուր հայերենով գսեմ, որ քանի որ հասկնակ իմաստը ինչ է, քանի որ այդքան հետամնաց ժողովուրդ ենք, զանգերը պատասխանենք, ես շատ խոսեցա, գարձեմ, ինչ որ է, լավ գլա։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Շատ ճիշտ եք ասում, այդ բոյկոտ անողները եւ ով որ հարցին այդպես արեց, այդ նույն մարդը
հերոստացույցով Արմեն Բարսեղյանը բոյկոտ էր անում ձեզ, որ հերոստացույց մարդիկ զանգեն, բոյկոտ անեն, որ հայերի մասին այդպես չխոսան։ Ո՞, իմ մասին ասեցին։ Այո, մարդիկ բողոքում էին ձեզանից, ու նա ասեց, որ զանգեք, բողոքեք, միտ նայեք, այդի հասկանում եմ։ Չոտկիա, չոտկիա, բապշե, դուխով խոսենք, չոտկիա։ Դուխով, այո։ Հետո, մի հերոստացույցով զանգարեց, հարցեց, ինչի հարութին այդպես արին։ Ինքը պատասխանեց, հարութը լիստի մեջ չէ, հենց այդպես եկել ենք երկրորդ։ Օ, ցուցակ կա այսինքն։ Պարզվում է, որ նա ամենամեծ կազմակերպողն է Քրիստինե աղջկա հետ։ Շատ վատ ձեր վերաբերությունը։ Բոլորը խոսում են, ու պետք է բոյկոտենք, այո, պետք է խոսանք, ոչ թե չափի չպետք է խոսանք։ Սիրելիս, շնորհակալություն, Փարի Լուիս, արևզական ծանոթությունները պետք է հերթանք, բայց նախքան ծանոթությունները այս պատասխանը դամ։ Այսօր Լոս Անջելեսը աղավաղված է թուրքական ապրանքադեսականիներով։ Ուր էին այս մարդիկը, մեջը լալով այս անոնները, որ նշեցիք, որ մաքուր հայերենով բոյկոտեին թուրքական ապրանքադեսականին, և հիմա Հայաստանին եկած ապրանքադեսականին պետք է բոյկոտենք։ Այսինքն, թավացության, թշնամության ամենա ստորին մագարտագին մարդիկ կան հայկական անուններով, բայց իրենց հոգին թուրքերից ավելի վատ է։ Արևդրական ծանոթություններ։ Իրավական դաշտում արդյունավետ օգնություն ստանալու համար անհրաժեշտ է ունենալ լավ իրավաբան, փորձառու, հմուտ և բանիմաց։ Խաչ Լո Գրուպ ընկերության ղեկավար Անիտա Խաչիկյանը և իր անձնակազմն ամենայն ուշադրությամբ և նվիրումով կհետևեն ձեր գործին և լավագույնս կպաշտպանեն ձեր շահերը։ Բանկրոպսի, ավտովթարներ, կտակի և ժառանգության հարցեր, աշխատանքային դատավեճեր, հաշմանդամության և խնամակալության հարցեր, մարմնական վնասվածքներ։ Առաջարկվում է անվճար խորհրդատվություն 818-243-8500։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Այցելեք ձեր հաճելի ժամանցի և գալիք առիթների համար։ Ուր հիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոհանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաև բացօթյա պատիոն կենդանի երաժշտության ներքո։ Այցելեք և համտեսեք խոհարարների հատընտիր նմուշները։ Շքեղ վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը, հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ և համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչելի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank, հեռախոս 818-955-7777։ Սեներ, ուրեմն աժեմ արիթի պիտամ ձեզի, որ թուք ձեր գարձիկը հայտնեք, բայց հստակ է իմ դեսանգյունեն տիտված մարդը, որ պեմին վրան գերք է, եթե գրնալիտ կտարձնես իրեն, այդ մարդը իրավունք ունի երեկվա իմ ասատս քեզի կադարելու, Փարի Լուիս։ Փարի Լուիս, ձեր գարձիկը։ Այո, բարև։ Բարև Ստեփանյան, բարև։ Բարև հոգիս, ինչպես ես։ Ոչինչ։ Ես չեմ ուզում շատ այսօր երկար բաներ ասեմ, խոսեմ Ստեփանյան, ինչ որ դու ասում ես, այդ բոլորը ես քեզ հետ համաձայն եմ։ Նա ես չեմ զանգել, որ երկար բար ասեմ քո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ճամլեսեմ, հիմա ես ուզում եմ ձեզանից խնդրում եմ, որ քիչ առաջ երկերի համար հաղորդ բան է հաղորդում։ Իրենք համար է կարող ես տալու Ստեփանյան։ Թուղթուկովս չէ իմակ, բայց իրենց քիրքերը Աբրի Քրադուն, Սարդարաբատ Քրադուն, Բերջ Քրադունի մեջ չգա, կամ զավագիտ մեկում ասի armeniankidsclub.com, երթան է այդ համարը գա։ Եղավ։ Armenia-ի ես դրեմ չեմ
armeniankidsclub.com. Ուրիշներին արի տամ ու խոսեն։ Շնորհակալություն։ armeniankidsclub.com. Շնորհակալություն։ Փարի Լուիս։ Բարի Լուիս։ Բարև դիքան։ Ինչ Ստեփան։ Ինչպես ես։ Հիմա մի շատ կարևոր բան եմ կնաբանում ասեմ Ստեփան։ Ինչ որ կատարում է Արմենիայում եւ Նիկոլ Փաշինյանի հետ։ Մենակ համբերությունը լսել ճշմարտություն ինչ որ կա։ Ես վաղուց հենց Նիկոլ Փաշինյանի քայլարշավի օրվանից ոչ թե հետևից ամենասկզբից ասել եմ, որ դա թատրոն է։ Ձևականություն նախ իրեն հերոս հրճակելու, եւ եթե մանավանդ ասեցի, դատական իրավական ճանապարհով կա, չէ՞, արձեր լուծելու։ Ուրեմն դատական իրավական ճանապարհով մինչեւ այդ Նիկոլ Փաշինյանի քայլարշավը սկսել իշխանության դեմ խոսալը, հեղափոխություն սարքելը հարգելիներս, արդեն այդ իշխանության դեմ կար օրինական դատական գործընթացով դատավարություն, որպես օտար թուր գործակալների եւ միջազգային չափանշրով այդ ամբողջ համակարգին բոլոր օտար թուր գործակալներին գնդակահարություն է ասնում։ Այդ դատավարությունը վարում է Ռոբերտ Սիմոնյանը եւ իր նամակներով միջազգային կառույցներին, դեսպաններին, բոլորին տեղեկացել է դատավարության մասին։ Ինչպես տեսնում եք, միայն հերոսով ես եմ այդ մասին հայտնեմ եւ վաղուց ասել եմ էլի, որ իմ հերոսի զանգերի ժամանակ տարբեր հաղորդումներում անջատում փախնում են հաղորդավարները, ցույց տալով որպեսի մարդկանց փյուրքին տեղեկացնեմ, որ արդեն 2013 թվականից, լսում եք Ստեփան։ Այո, լսում եմ, լսում եմ։ 2013 թվականից Ռոբերտ Սիմոնյանը նախագահական ընտրությունների ժամանակ հերթականություն նմացում որ պարզ լինի։ Նայել էր իր տեխնոլոգիանը դրել նախագահական ընտրություններում որպես միջազգային փաստաբան եւ քաշաթաղ հասարակական կազմակերպության ղեկավար։ Նրան ապօրինավ այդ ընտրարշավի դուրս են մղում, դե պարզ է պետք է խերժիկի նշանակեն, որտեղ Կորլևոնի ամուսնու նշանակությամբ է նշանակելը կատարվում ընտրությունների համար ձևականություն թատրոն է բոլորսել, դա շատ լավ հասկանում ենք, բացրելու կարիք չկա։ Ուրեմն դատական կարգվում է բողոքել է, որ իրեն ապօրինի դուրս են մղել ընտրարշավից, եւ ինքը դատի ետվել Խերժիկ Նարիմանի այդ համակարգին, օկեյ անդրսեմ, որ դա ապօրինի նշանակված նախագահ է, մանավանդ արդեն շատերը գոհ չունեն ժամանակից ցույց ընտրությունը այսպես այնպես։ Եվ այն շվաղուցել նույն գոլիկը Նիկոլ Փաշինյանը եւ շատ մյուս պատգամավորներ ընդհանրապես բողոքել են իշխանության դեմ տարբեր բաներով, տարբեր հարցերով, այն որպես թերապիա ասելով իբրտեմ։ Դիկան միանտե 3 րոպե մնաց։ Դիկան կախմտածված։ Հիմա այսպես ասեմ։ Դիկան նայեք, ես քեզի ասեցի, որ պիտի կաս ծրակին։ Այո։ Ինչպես։ Ձրակը մի քան մի խոսենք այդ մասին, բայց հիմա խնդրեմ, այսպես բան, քանի որ ես էլ ասեմ վերջացնեմ։ Ասա, ասա։ Քանի որ դատական գործի հարուցված օրինական ճանապարհով դատական համակարգերն են քրեական գործեն հարուցել, ուրեմն օրենքովել այդ համակարգը, որ գործում է այդ օրվանից, ամեն ինչը ապօրինի է 2013 թվականից, քանի որ դատի չի ավարտել։ Դի քան երկու ռոբե ունի մի։ Նշանակում է կոլեկտի հրճակումս ու խաղերեն եւ ամեն ինչ ապօրինի է։ Ես կանչիրես ամեն ինչ կբացատրեմ։ Եղավ, շնորհակալություն Նիկան։ Արի թե քեզի խոստեվի, որ Բիդի ներգալ ասածը ժամանակ դրամատրեմ եւ ես պիտի խոսեմ, դու պիտի խոսես միայն թե ես փայլուիս պիտի ասեմ։ Սեներ, ես խոստացած եզի, որ եթե վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդերվի եւ արյուն լվացնի Հայաստանի մեջ, քինի պարադոնի 100 դոմսակ, այդ 12.6-ի մուտքի 75 դոլար արժող 100 դոմսակը, ես ծրիապար, չէ՞ որ ես ասկային բարերար եմ, Ցրիա պարտեզի մի դրամատրեմ, ապա մի քանիսը զանգեցիք եւ ապահովեցի ցեզի, խնդրեմ, դեր առաջարկս կմնա, քանի որ ես իմ խոսքես իդ չեմ արել։ Իսկ եթե ուզում եք, որ ես քիչ նյութական վիճակը սավեի լավը, լա, քանի մի սենտրան մի չի աշխատի, մարդիկ միան չի ծախսելի դիտանեմ։ Այս քրկուիկը, որ արդեն գնաք Սավտարաբադ ապրիլ բերջ քրախանուկ եթալ եւ որոշ խաղուներական, որ իրենք զանցումներ դրածեն, իրենց դրամատրածեմ, ցրիա պար, վրան կրածեմ, ցրիե, ցրիա պար եթալ արնել։ Եվ ցեր զավակներուն ասեք, որ իրենց արևզրական հաստատություններու ծանոցումը տնեն այստեղ։ Հիշում եք արժան էր այն ժամանակ, բայց հիմա որ արդեն գա, ծախսերը շատ են, նման էջը 750 դոլար է, 1 տարի 10000 օրինակ մարդկանց պիտի բաժնվի։ Գես էջը 550 դոլար է, կարոտ էջը 450 դոլար է։ Իսկ եթե միանտի անուն եւ հերախոս պիտի տրվի, ծրի է։ Իսկ եթե անուն հերախոս հասցե գայքեջ էլեկտրոնային նամակա դեսագայ բանը ամբողջ տարին 100 դոլար է։ Եվ միաժամանակ արդեն մոդի գաբակային թվային դարբերակը գայքեչի մեջ բիդլա, եւ այդ ժամանակ քիներ ավելի բարձր բիդլան, հիմա գնե արիթ օկտակորձեք, որ ես հետո ծեր վրան վենդետա չունենամ, այսինքն վրեժախնդրություն չի գտարեմ ծեր հետը։ Ուրեմն սիրելի Լոս Անջելեսի հայ ժողովուրդ,
մի փորձեք բաժանել մեզի եւ մի փորձեք մեր ասկի թեգուզ ես որ ցեզի ասում եմ որ աբուշեք փաստերը ունիմ գրնամ ցեզի դրամացրել ոյ մեկ դարանի մեջ իսկ եթե չեք սիրում այս ձրակիրը կացեք ուրիշինը դիդեք որ ցեզի ավելի աբուշ պահե Փարի լույս Աբուշի մեգը միդիալաս եթե չհասկնաս որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է Փարի լույս